Բարև ձեզ, Արամատյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Սղերթի գտածոները 50 միլիոն դարեգան են, ավարտվել են Մարդագերդի մարզադաշտի շինարարական աշխատանքները։ Հունաստանի արտաքին գործոստ նախարարությունը Թուրքիային գոչերել է ճանաչելու 1914-1923 թվականներու Բոնդոսի հունայութեմ կատարված ցեղասպանությունը։ Եվրոմիության մեջ կսկսին Եվրոխորհրդարանի ընտրությունները։ Անկարան գպատրաստվի Ոշինգտոնի բաժամիջոցներուն գապված S-400-իքը նման հետ։ Հայտնի է Կոնիֆայի յուրո 2019-ի խաղերու ժամանակացույցը։ Զարդոն կորատերտը, լույս են ձայերը հայրութեմ գադարված ցեղասպանութեն են մազաբուրծին բադանիմը, հուշերուն վրա հիմնված կիրկ։ Արևմտյան Հայաստանի սղերթի շրջանին հայտնաբերված Փրածոն գպատկանի նումուլիտ կոչվող ձովային գենթանին։ Գենթանին միապչիչ է, քանի որ այդ տարածքներ առաջ ձովով ծածկված եղած են, մասնակիցները ցանկություն ունին ուսումնասիրելու այդ վայրերը։ Այնտեղ նմանատիպ շատ քարեր կան, որոնց առկայությունը թե հետաքրքիր է և թե ոգևորիչ։ Այժմ այս նշումները գցուցադրվին Դիքրանագերդի գենթանոփանական թանգարանին մեջ։ Ըստ գիտնականներու, փրածոները 50 միլիոն դարեգան են։ Մարդագերդի Վիգեն Շիրինյանի անվան մարզաթաշտը արդեն պատրաստ է Եվրոպայի երրորդ առաջնությունը հյուրընկալելու համար։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդման բազոր մասին մայիսի 22-ին ասել է Արցախի հանրապետության քաղաքաշինության նախարար Գարեն Շահրամանյանը և ավելացուցեր է, որ այստեղ ձևեր են գրեթե բոլոր անհրաժեշտ պայմանները խաղերն իրականացնելու համար։ Նախարարի խոսքով գառուցվել են նոր հանդերձարաններ, արդեն տեղադրվել են նստադեղերը։ Մայիսի 25-ի ավարտին կհասցվին ներքին ասֆալտապատման աշխատանքները և մարզաթաշտը կփերվի վերջնական դեսքի։ Հունաստանի արտաքին գործոստ նախարարությունը չորեքշաբթի օր Անկարային գոչերել է չկեղծել պատմությունը և ճանաչել Օսմանյան կայսրության մեջ 1914-1923 թվականներուն տեղի ունեցած Բոնդոսի հույներուն թեմ կատարված ցեղասպանությունը։ Այսպես արձանագրել է Հունաստանի արտաքին գործոստ նախարարությունը Թուրքիա արտգործ նախարարության հայտարարության այն մասին, որ 100 տարի առաջ հունական բանակը իրականացուցել է թուրք քաղաքացիներու զանգված այն սպանությունը, գահաղորդե դասը։ Հունաստանի արտաքին գործոստ նախարարությունը պատմական խնդիր կհամարե բոլորի և հատկապես հարևան Թուրքիա համար ճանաչել այնպիսի իրադարձություններու, ինչպիսին Բոնդոսի հույներուն թեմ կատարված ցեղասպանությունն է, որպեսի չգրգնվին անցյալի ամենասարսափելի պահերը և որպեսի հաբականվին խորունկ վերքերը, որոնք անոնք ցքեր են։ Թուրքիա արտաքին գործոստ նախարարության հայտարարությունը պատմությունը գեղձելու հերթական անհաջող փորձ է, պատմական ճշմարտության ճանաչումը, ինքնակնդատադությունն ու վերադեսության մերժումը ուժի և ոչ թե թուլության նշան են, անոնք ազնիվ երկխոսության և ազգայնականության ծայրահեղության թեմ պայքարելու ժողովուրդներու և պետություններու հաշտեցման և անոնց խաղաղ քոյակցությունը նախատրյալներն են, ըսված է հայտարարության մեջ։ Մայիսի 23-ին Մեծ Բրիտանիայի և Հոլանդայի մեջ կփածվին ընտրադեղամասերը, մայիսի 24-ին Քվյարկության Ցեռնամուխ կլան Իրլանդայի և Չեխիայի, իսկ մայիսի 25-ին Լատվիայի, Մալթայի և Սլովակայի բնակիչները։ Եվրոմիության մնացած երկրներու մեջ ընտրությունները տեղի ունենան մայիսի 26-ին։ Ընդհանուր առմամբ 2019 թվականի եվրոպական ընտրություններուն կմասնակցին 28 երկրներու, որոնց թվին Մեծ Բրիտանիա քաղաքացիները, որ դակավին չի համացանեցված Եվրոմիության են, դուրս գալու գործընթացը։ Եվրոմիության երկրներու մեջ կան 426 միլիոն ընտրողներ, որոնք իրավունք ունին մասնակցելու այդ ընտրություններուն, հաղորդել է Ինտերֆաքսը։ Թուրքիան կպատրաստվի ամերիկյան հնարավոր բաժամիջոցներուն ու ռուսական S-400ZHH քնելուն պատճառով, ասել է Թուրքիա պաշտպանության նախարարը, նշելով F-35-ի գործանիշներ ցերկվելուն շուրջ Ամերիկայի միացյալ նահանգներու հետ բանակցություններուն որոշ առաջընթացի մասին, կփոխանցի Reuters-ը։ Մենք կնենք այնինչը նախադեսված է սովորական երկկողմ համաձայնագիրներով, թեև ժամանակ առ ժամանակ առաջանան որոշ խնդիրներ, մենք ուրախ ենք, որ մինչև հիմա դեղի չէ ունեցած որևէ գդրուկ շրջադարձ։ Թուրքիան նաև կպատրաստվի կաթսա բաժամիջոցներու հնարավոր սահմանական մամուլի ասուլիսի ժամանակ, ասել է Թուրքիա պաշտպանության նախարարը Հուլուսի Ակարը։ Ոշինգտոնը հայտարարել է, որ Թուրքիա կողմը S-400-ի քնումը սպառնալիքի դա կթնե F-35-ի անվտանգությունը, և Անկարայինը զգուշացուցել է կաթսա օրենքի շրջանագեններ սուբաջամիջոցներու հնարավոր սահմանման վերաբերյալ։ Կոնիֆայի պաշտոնական էջը հրապարակել է Արցախի մեջ կատարվելիք Կոնիֆայ յուրո 2019-ի խաղերու ժամանակացույցը, ինչպես նաև մասնագից թիմերը, որոնք ութը գլան, նախկին 12-ի փոխարեն։ Թիմերը բաժնվել են երկու խումբի՝ Արևմտյան Հայաստանի հավաքականը հանդես կգա B խումբին մեջ և ուժերը կչափե հարավային Օսեդիայի հետ հունիսի 2-ին ժամը 18:00-ին Մարդունիի մարզաթաշտին վրա։
Սեգեյան երկրամասին հետ հունիսի 3-ին ժամը 16:00-ին Ասկերանի մարզաթաշտին վրա, Բատանյայի հետ հունիսի 4-ին ժամը 20:00-ին Ստեփանագերդի մարզաթաշտին վրա։ Հիշեցնենք, որ խաղերը դեղի պիտի ունենան հունիսի 1-ին Արցախի մեջ։ Հետևեցեք մերեջին ավելի իմանալու համար։ Միլիոնեն մեգը ցեղասպանության ականադես Զեյթունցի Բադանիի մհուշերը քիրկը գբատմե հայրութեմ իրականացված ցեղասպանութենեն փրկված Բադանիի մասին, ով գրծեր է թիմակրավել փորձություններն ու գենթանի մնալ իր պատմությունը փոխանցելով սերունդներուն։ Զարթոն Կորաթերթի խմբակիր Սևակ Հակոբյանի խոսքով քիրկի հերոսի Հարություն Քալաջյանի անունը քանի ամիս առաջ ոչ ոք լսած էր։ Անձները Զեյթունի մեջ ականադես եղել է հայրութեմ գդարված ցեղասպանությանը ու հետակային մահացել է Բրազիլիո մեջ։ Հավանաբարանոր անմիջական շրջանագեն բացի ոչ ոքանոր մասին գիտեր, բայց քիրքին շնորհիվ անկաչածանոթ դարձավ մեր հազարավոր ընթերցողներուն։ Սա է Զարթոնք Մադենաշարի թաքուն նպատակը, շեշտեր է ան։ Քիրքը հրադարագեր է Զարթոն Կորաթերթը, ան Զարթոնք Մատենաշարի առաջին քիրքն է։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մասունք Զաքենի ստեղծագործությունը։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Բաստունական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։